քաղաքագետ վերլուծաբան Սուրեն Սուրենյանցն է։ Կարծում եմ այդ արտահայտելու ժողովրդի ցանկությունը եւ Կարծում եմ այդ հարցին Կարծում եմ այդ հարցի պատասխանելը այս պահին առնվազն տեղին չի։ Տեղին է, ժողովուրդը Մի րոպե, մի րոպե։ Ժողովուրդը մանդատ վերցնել չվերցնելուն չի սպասում։ Ժողովուրդը սպասում է Նիկոլ Փաշինյանը երբ է վռնդվելու։ Իսկ ով է վռնդելու։ Իսկ մի րոպե, մի րոպե, հիմա պատասխանեմ։ Իսկ այդ հարցը մանդատ կվերցվի, չի վերցվի, այս բանը շատ երկրորդական է, որովհետև մենք ընտրությունների պատկերը սկի չենք վերականգնել։ Հիմա վտանգի տակ է այս կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստում, որ Հայաստանում հաստատվելու է ավազակապետություն։ Այսինքն իրանք թքած ունեն ընդհանրապես որևէ օրենքի արդարության, արդարադատության վրա։ Այ երբ որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշում կկայացնի, ձեր հարցը անշուշտ տեղին է եւ պատասխանը կտրվի։ Որ ճանապարհը շուտ մոտեցնելու է Նիկոլ Փաշինյանի արագ իշխանական զրկման, այն ճանապարհն էլ արդյունավետ է։ Ես հիմա կարող եմ մի բոլոր ճանապարհները եւ պլյուսները նշել եւ մինուսները։ Ունիվերսալ ճանապարհ չկա, որովհետեւ առաջին հերթին ամեն ինչ պիտի արվի փողոց գեներացնելու համար։ Ինչը կնպաստի փողոց գեներացնելուն, կարող ենք շատ երկար քննարկել, բայց ես խոստանում եմ այդ ու բազմաթիվ այլ հարցեր այս նիստից հետո պատասխանել։ Պարոն Սուրենյանց, Նիկոլ Փաշինյանը այս պարզ գործընթացը, պարզ մաթեմատիկական, աքսիոմատիկ գործընթացը բերել է մեկ այլ դաշտ, մեղադրելով ընդդիմությանը կաշառք տալու մեջ, մեղադրելով ընդդիմությանը, օրինակ, հարուստ լինելու մեջ։ Հիմա ասում է, հացին կակա են ասելու, այսօր տեսաուղերձ է հղել, բայց բացի այդ, այնտեղ մի ձևակերպում է անում, որ վերջ է տալու թավիշին։ Ինչ սպասել։ Ուրեմն ինքը թող ուրիշի հացի մասին չմտածի, որովհետև իր արած հանցագործություններով ինքը, կարծում եմ, շատ մոտ ապագայում կակա է ասելու ազատությանը։ Ավելի լավ է ինքը իր դարդը լացի, սա մեկ։ Որովհետև այդքան հանցագործությունը չի կարող անպատիժ մնալ։ Եվ ի վերջո, հիմա ասեմ ինչից եմ կարծում, իրա մոտ մի կողմից վախերն են խոսում, մի կողմից ռեպրեսիվ վարքագիծը, երկուսը իրար հետ միախառնված է։ Հաստատ համոզված եմ, որ չլիներ ընդդիմության կոնսոլիդացված ակցիայի մասին լուրը, այսօր ինքը այդ լայվը կամ ուղերձը չէր անի։ Մյուս կողմից ինքը հասկանում է, որ ընտրությունները իշխանության ճգնաժամը չեն հաղթահարել եւ իր ամեն օրը իշխանության, ինչքան կտևի, ես Նոստրադամուսը չեմ, չեմ կարող ենթադրել, ուղեկցվելու է ռեպրեսիաներով, անկայուն վիճակով, տուրբուլենտությամբ։ Առաջի դեպքն է երևի համաշխարհային պատմության մեջ, որ որևէ ղեկավար վերընտրվելուց կամ ընտրվելուց հետո ոչ թե հանրային համերաշխության մասին է խոսում, այլ մարդ նստացնել։ Բայց մյուս կողմից առաջ է մղում սեփական օրակարգերը։ Տեղեկացանք, որ ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանը այսօր Դիլիջանում հանդիպել է Հիքմեթ Հաջիևի հետ, խոսել խաղաղության այսպես կոչված պրոցեսի մասին։ Սրա հետ կապված ինչ դիտարկումներ ունեք։ Դա շատ բնական է, որ լոյալության դիմաց, այսինքն Ադրբեջանը, Թուրքիան, արևմտյան պետությունները ամեն ինչ արել են Նիկոլ Փաշինյանի կոմֆորտը ապահովելու համար, հիմա եկել է պարտքերը վերադարձնելու ժամանակը, դա ինձ չի զարմացնում, եւ պիտի այդ պրոցեսը շատ արագ լինի։ Մյուս կողմից ադրբեջանցիների մոտ կա մտահոգություն, որտեվ Նիկոլ Փաշինյանը այս անգամ իշխանությունը պահպանել է խիստ խոցելի լեգիտիմությամբ եւ ի վերջո որևէ հաշվարկի պարագայում խորհրդանում չունի սահմանադրական մեծամասնություն պարտավորությունները կատարելու համար։ Եվ երևի, ահա, ըստ երևույթին վերջացնեմ այս մի նախադաս, ըստ երևույթին ադրբեջանցիները նաև իրենց մտահոգությունները փարատելու խնդիր ունեն։ Պարոն Սուրենյան, հիմա դուք հենց ինչ եք ակնկալում եւ ունեք սցենարներ մշակած, թե X պատասխանի դեպքում, X որոշման դեպքում ինչ քայլեր եք ձեռնարկելու, Y-ի դեպքում ինչ քայլեր։ Այո, սցենարներ տարբեր կան։ Ես որպես քաղաքացի ԿՀ-ից ակնկալում եմ ընդհանրապես օրինականության եւ արդարության վերականգնում ամբողջ ծավալով։ Գիտեք, որ քաղաքական տարբեր ուժեր տարբեր պահանջներով են դիմել, մեկը մեկին չեն հակասում։ Տարբերակը, չէ, տարբերակը եւ ուժեղ Հայաստանի հայցի բավարարումը եւ մեր հայցի բավարարումը, որտեղ այս նիստով չի վերջանալու, հետո դատական վիճարկումների փուլ է մտնելու, ակնհայտորեն Հայաստանը դիմել է, որ վիճարկեն ամբողջ ընտրությունը։ Ես դրան էլ սկզբունքորեն դեմ չեմ։ Իսկ դուք ինչ եք պահանջում։ Մեր պահանջը երեկվա դատական նիստից է բխում, պիտի քննարկվի առնվազն երեք տեղամասերում ընտրողների իրավունքների վերականգնման հարցը։ Հիմա տեսեք, եթե օրինակ ձեր պահանջը բավարարվում է եւ վերաքվեարկություն է հայտարարում, դուք ինչ եք։ Այդ շատ արդարության շատ մասնակի բավարարում է դա, արդարության շատ մասնակի բավարարում է, որովհետև դրանով հարց չի լուծվում։ Ըստ էության շարունակելու ենք պայքարը օրինականության վերականգնման համար ամբողջական ծավալով։ Այսինքն, եթե Բարգավաճ Հայաստանը անցնի 4% շեմը հաղթարի, դա ձեզ համար բավարար է, պարոն։ Ոչ, ոչ, դա մեր համար բավարար չի, որովհետև դա ընդամենը երեք տեղամասերում մեր ընտրողների իրավունքների վերականգնման հարց է լուծում։ Բայց ակնհայտորեն ընտրական գործընթացը ուղեկցվել է մեծածավալ համակարգային խախտումներով եւ միայն այս պահանջի բավարարումը մեր այս պահանջի բավարարումը նվազագույն մինիմումն է, ոչ թե արդարության ամբողջական վերականգնումը։ Բայց մենք ասել ենք եւ հետամուտ ենք լինելու, որ մեր ցանկացած ընտրողի ձայնի պաշտպանության հետևից գնալու ենք։ Շնորհակալություն։ Մեկը դեպուտատ է, Հարգելի հետևողներ, այստեղ Կենտրոնական ընտրական հանձնաժողով մուտք գործեցին նաև իշխանության ներկայացուցիչներ, ՔՊԱ-ական Արուսյակ Ջուլհակյանը եւ փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը։